Բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր մենք կրկին խաղում ենք Minecraft ու այսօր մենք վերջապես 6-րդ մասն ենք անում գոյատևման ու դե ինչ ասեմ, այսօրվա 6-րդ մասը մի քիչ երկար կանենք, դե ինչպես հիշեցիք, համ ֆերմատ ենք սարքի, համ էլ մի հատ նախ առաջնին կգնանք այն հանք, որ հիշեցիք, որ չգնացինք, մենակ այն հանքերը գնացինք, որը չեն գնացել, այդ հանքը գնանք ու հետո ֆերմա կսարքենք, ժողովուրդ ջան։ Մի խոսքով դուք էլ անպայման լայք է դնում եք, հասնում ենք նորից 10 լայք, շատ-շատ շնորհակալ եմ, որ այն նախորդ սերիայում դրել եք 10 լայքը, շատ-շատ շնորհակալ եմ։ Ու հիմա հասնում ենք 20 հետևորդ, ինձ ընդամենը 3 հոգի են մնացել, որ դառնամ վերջապես 20 հետևորդ ու տես 5-ին բարձրանալու եմ։ Դե ինչ, լավ, եկեք սկսենք, ուրեմն ում եկեք կոմենտներում եք գրում եք անպայման ձեզ դուր են գալիս իմ վիդեոները, թե ոչ։ Ուրեմն նախ առաջին վերցնում ենք մեր այս կիրկեն, հետո վերցնում ենք այս մի կիրկեն, հետո այս վերցնում ենք այս թուրը, հետո այս 3 հատ միսը ու դե իհարկե մեր 55 հատ ֆակելը ու դե մենք արդեն գնանք, մենք լրիվովին պատրաստ ենք ու ժողովուրդ ջան, սենց բաներ էլի, միշտ է սենց անցնելու օրերը, գնալու ենք լիքը բաներ անենք, բայց եկեք որոշենք նախ առաջնային որ կողմ մտնենք, եկեք, գիտեք ինչ անենք, հենց այս կողմն է սարքենք իմ ֆերման, մոտավորապես տան կողը, որ լավ լինի, էլի։ Մի խոսքով ժողովուրդ ջան, այնա կակրաս լավ է, որ այս ծառերը մոտիկ տեղ եմ դրել, ասից մոտիկ տեղ չեմ դրել, մոտիկ տեղ են, կգնամ կքանեմ, կբերեմ ֆերմա կսարքեմ ու դե ինչ արած, սենց գնում ենք այդ հանքի մոտ ու լիքը բաներ քանդենք, ժողովուրդ ջան, սենց ենք անում, ուրեմն գալիս ենք, իջնում ենք էս կողմ, ուրեմն շատ լավ, այսպես գալիս ենք էս կողմ, ստե ենք գալիս, էլի մի րոպե, ստե մի բան տարօրինակ չի, էս հանքը հիշում եք, որ ես կողմից եմ դուրս եկել, գրեք կոմենտներում որ կողմից ես դուրս եկել, հա, հես էլ է, հա, լավ, չէ, էն հանքն է, որը որ եկել էինք, լավ, եկեք ինչ արած, էս կողմով գնանք, ոչինչ, որ սենց կգնանք, ես ում եմ, էս ոչ մի բան չի գանգառի, գանք էս կողմ ու լը մի հատ նախ առաջնային եկեք մի հատ գիտեք ինչ անենք, երևի գանք, բայց ինչ անենք, ժողովուրդ, ստե էլ էս հանքը կա, բայց մի հատ եկեք ստե իջնենք, թե ես ստեղ եկել է ժողովուրդ, լես էս եկեք քանդենք, վերցնենք ու լը էստեղ գնանք, ոնց որ մենք ստեղ չենք եկել, չէ՞, ժողովուրդ, լը ա, փաստորեն չենք եկել ստեղ ու ոչինչ, մենք էսի կքանդենք ու մեր էս բանը քանդվեց, բայց ոչինչ, ժողովուրդ ջան, մենք ոչ մի բանից չենք ներվայնանա, քանի որ ես կարող եմ էսի ուղղակի սենց անեմ, ժողովուրդ ջան, չկա ժողովուրդ ջան ասի, լավ, ուրեմն էս կողմից ենք քանդում, հետո էս կողմից ու ես մի հատ ձեզ չելենջ եմ տալիս, ժողովուրդ ջան, լա անպայման բանը, հիմա ես մինչև էս բանը քանդելը, այ էս ածուխները քանդելը, դուք, ես հաշվում եմ էս, մինչև էս ածուխները քանդելը, դուք դնում եք լայքեր ու բաժանորդագրում եք ու կոմենտներում անպայման պլյուսներ, սպասեք, նախ առաջնային քանդեմ, ուրեմն էս քանդում ենք մինչև սրա վերջը գա, ինձ թվում է էս արագ քանդում ենք էսի, հետո էս ենք քանդում, շատ կա ժողովուրդ ջան, ինձ թվում է կհասցնեք դնեք լայքեր ու բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի շուտ ընկնի Minecraft-ային էս գոյատևման 7-րդ մասը, դե եկեք էս կողմից էսի քանդենք, հետո էսի, հետո էսի, արդեն 14 ու պետք է անենք, էդի շատ լավ է, ժողովուրդ ջան, պետք է հասնենք, շատ ու պետք է, ժողովուրդ ջան, որ կարողանանք։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, ես ում ես 15 լեվել դուրս գնում ստեից։ Ժողովուրդ ջան, էս վերջին բլոկն ա մնացել, ժողովուրդ ջան, գնացինք։ Ժողովուրդ ջան, լավ, անպայման պլյուսները դնում եք, ովքեր հասցրեցին դնել լայքերը, իսկ ով նոր ա միանում, անպայման դրեք լայքը։ Իսկ եթե չհասցրեցիք, ուրեմն ոչինչ, հիմա դրեք, ոչ մի բան դրանից չի փոխվի ու չի ավելանա։ Դրա համար եկեք գանք էս կողմ, ուրեմն գանք էս կողմ, լստես, ինչ ա կատարում, ստե հանք ա, եկեք էս հանքը գնանք, գանք էստեղ ու ստե ոնց որ մեզ լույս ա պետք անել ու հա, շատ լավ ա, որ ստե երկու հատ մեկ հատ գտանք, հետո ժողովուրդ ջան, սենց բաներ էլի, ամեն օր սենց անելու, անպայման, այս ինչքան ամեն օր սենց անում, ամեն օր, լավ, օքեյ, անիմաստ բաներ չենք խոսում, ստե անիմաստ բաներ չենք անում, նախ առաջին գիտեք, եկեք էս ինչ անենք, էս վայ ժողովուրդ, մի բան եղավ, դրա համար սենց կանենք, հետո կգնանք էս կողմ, հələ էս ածուկներն եք անենք, օս ինչ, օրելի, Բոնա, լստես ժողովուրդ։ Ընդ է տարրականը գալիս, էլի ժողովուրդ, հազիվ էլ դու լինես։ Ու Էնդերմեն, ժախ ժողովուրդ, ժախ ժողովուրդ ասեցի։ Տեսեք Էնդերմենի, Էնդերմեն, Էնդերմենի Էնդերմեն ժողովուրդ։ Հետաքրքիր բան էր։ Լավ, օքեյ, գալիս ենք ծիծաղալու էլ մի քիչ, բայց ինձ թվում է բաներ չենք դուրս գա անգամ։ Всё, սպասեք, լստե գնանք։ Երկար հանք ա, ոնց է ժողովուրդ։ Լստե 15, Ույ, զոմբի, ես քո ցավը չտանեմ։ Ուսանք սա վերջին արարածն է։ Ժողովուրդ։ Ուսանք սա վերջին արարածն է այս հանքի։ Ու լուսը տեսնենք, ու լալի դեռ պետքա Վայ, արա, ես լի չտեսա։ Մթությունը դրա համար նորմալ չտեսա, ստե ինչ է կատարվում, թե չէ, ստե անում ես, ես էլ չէի գա, ու ստե բայց մենք լիքը ունենք, էլ պետք չի, սպասեք, տեսնեմ, ունեմ լիքը, այն էլ ինչքան ունեմ, ժողովուրդ ջան, դաժե մի քանի հատ էլ ավել կմնա ինձ թվում է, այդ անում է բան, երկաթ կա, եկեք քանդենք այս երկաթը, ու հələ գնանք տեսնենք ինչ է կատարվում вообще մեր տան մոտերքը, ոնց որ տանից շատ ենք հեռացել, քիչ ես է կորցնելու եմ ու էլ չգտնեմ, ու չկարողանամ էլ գոյատևեմ։ Լավ, եկեք ուրեմն ինչ արած, էսի ենք ստուց վերցնում, հետո էս ենք վերցնում, լես դաժե տանը լիքը երկաթներ ունեմ, լիքը որն է, մի քանի հատ ունեմ, ասում է դուք այն նախորդ սերիաները ովքեր չեն նայել, անպայման էս սերիայից հետո ու սենակ զոմբիներ են էլ, ինչքան զոմբիներ։ Ես էս իրենք գիտեմ ոնց է պայքար, էս էս սպանել են, ու էս ինչքան են։ Ժողովուրդ, էս ինչքան են, էս ինչքան են շատ։ Ժողովուրդ ջան, ժողովուրդ շատ լավ է, սա ես տես սպանեցի, տեսաք, տեսաք, աչքից դուք լայք է դրել եք, որ ես կարողանում եմ բոլորին տես սպանեմ, տեսնում եք բոլորս։ Ուй, կրիպեր, կրիպեր, նո։ Վայ, հուխ, փրկվանք։ Ժողովուրդ, տեսեք, ինչ է փրկվանք մենք։ Ստեգի սկիլետ։ Ախ, դու սկիլետ, դու ինձ ոնց կարաս տես սպանես։ Դու գիտես ես ով եմ։ Вообще։ Ժողովուրդ, շատ շնորհակալ եմ, որ ինձ համար լայք է դրել եք, որ ես կարողանում եմ այս հիմար զոմբիների դեմ պայքարեմ։ Զոմբիներ։ Զոմբիներ, լիքը ապուշ զոմբիներ, ու ստեր փաստորեն կար, հա, մոտը սենց։ Ու ստե անկա բանը, ստե բան չկա։ Դրա համար մենք կգնանք ուղղակի հետ, ժողովուրդ ջան։ Էս անգամ էլ հետաքրքիր բան չկար, հա, փաստորեն։ Չէ, լե, ես մի րոպե։ Ես որ շանք եմ տեսել, ժողովուրդ, լե թե հանք է, եկեք մի հատ նա կախեց, հա։ Շատ վատ է։ Շատ-շատ վատ է, որ կախեց, բայց ոչինչ, քրիպեր, ինչ հիմար քրիպեր ես դու, որ եկար ստե, դու դե պայթի գնա, вообще հավեսը չունեմ, էլի եմ որ, ով ասում ես կրիպերներից անպայման կոմենտ եմ գրել, էլի, ախ, ապուշ կրիպեր, հեսա ժողովուրդ ջան, ես սանքի, հələ մի րոպե, ժողովուրդ, մենք էս հանքում եկել ենք։ Արա հա, էլի սանքից ենք մենք եկել էս կողմ, էլի, չեմ խոսում։ Հələ սպասեք, մենք էս կողմը չենք գնացել։ Էս կողմի հանքի մասին է, չէ՞, ոնց որ խոսքը գնում։ Հա, այստե, ժողովուրդ, այ հիմա ես հասկացա ինչի մասին ենք մենք խոսում։ Հիշում եք, բայց ես սոված եմ, մի հատ նախագծային եկենք մի հատ էս ուտելիք միսը ուտենք, նոր գնանք էս կողմ։ Մեկ է պատկերացնում եք, մի անմիտ գյուղ գտնեմ, ինչ կլինի այդ պահին, այսքան անիմաստ տուն սարքել։ Հələ մի հատ նախ առաջ մի հատ եկեք սենց մի քիչ գնանք, էլի հնարավոր գտնենք։ Մեծ ես ինձ քիչ չգիտեմ, թվում է, ինձքի թվում է, որ այստեղ մոտակայքում գյուղ կա, ուղղակի թվում է, էլի եմ որ, ինչքան եմ որ ասի։ Լավ, օքեյ, գնում ենք էս կողմ, 16 ու պետք է։ Որպես կարող է չհեռանանք իմ տանից, ժողովուրդ ջան, ուղղակի սենց հետ է հանք, բայց օրը ստել հանք կա, բայց այս հանքից հետո կգնանք, էլի ամեն մի սերիայում ինչքան հանք տենանք, մտնելու ենք, ժողովուրդ ջան, չէ, ամեն որ սերիայում, չէ, էլի, նայեք, օրինակ հիմա հիշում եք, չէ, այն 5-րդ մասում, որ մենք բան արինք, տեսանք, որ ստե լիքը բան կա, հանք, ստե հանք կա, չէ, օրինակ հիմա այս սերիային գնացինք այն մի հանք, հետո այս մի սերիայում էլ կգանք մի քիչ այս կողմ ու այս մի հանք կմտնենք, ժողովուրդ ջան, հուսանք չեմ կորել, ու եթե կորեի վատ կլինի ուղղակի, ժողովուրդ ջան, նախ, ուրեմն, ստե էլ հանք կա, թե սա հանքն է, որ ես դուս եկան, որ մի քիչ առաջ են զոմբիներն սա ես սպանեցի։ Լավ, եկեք ինչ անենք, սենց գնանք ուղղակի հետ, ուղղակի գնանք տուն, էլի, որտեղ ստանելու բան էլ չկա։ Օй, օրը գնանք ֆերմը սարքենք, արդեն գիշերն ընկնում է, ոնց որ գիշերն ընկնում է, Լավ, օքեյ, անիմաստ բաներ չենք խոսում, սենց ուղղակի հետ ենք եթում, հետո գալիս ենք էս կողմ, մութը ընկնում ա, մութը ընկնում ա, պուշ, հələ մի րոպե։ Հա, չէ, սենց ենք գնա, փաստորեն ես ճիշտ էի, այս ուղղությամբ պիտի գնա, ինձ թվաց կորա ես լրիվ։ Հələ գանք էս կողմ, բայց կքնենք վեր, կկենանք, նոր կգնանք մեր ֆերման, կսարքենք ժողովուրդ ջան։ Հələ եկեք էս դուռը բացենք, մի հատ էստե փակենք, էս լրիվով մի բոլորը գցենք ստե, էսի բոլորը գցում ենք ստե, հետո էս ենք գցում։ Լավ, եկեք մի հատ նախ առաջնային դուռը փակա, չէ՞, հա։ Քնենք մի հատ։ Նոր արդեն գնանք վեր, գնանք կացինը վերցնենք, գանք էս կողմ կացինը վերցնենք ու գնանք բան անենք, էս քիչ թողի ստեղ, էս մի հատ եկեք էս միսը վերցնեմ, էլի մեկ էլ թուր եկեք նավսեք հիմա վերցնենք, էլի ինչ գիտեք, մարդ ես մեկ էլ տեսար զոմբիներ եկան այդ անտառում, ոչ թե անտառում, այդ ծառերի մոտ էր, էլի, էս էլ ա հանք, չէ, էս փաստորեն ջուր էր, հա։ Լավ, գանք էս կողմ, մոտավորապես այս ձևի ծառեր ենք քանդի, ժողովուրդ։ Մոտավորապես այս ձևի ծառեր, ինչքան կարենանք, ինչքան տենանք քանդենք, ժողովուրդ ջան, որ կարենանք մեր ֆերման սարքենք։ Մոտավորապես 1.5 ստակ ծառ ա պետք քանդել ստեղից, ժողովուրդ ջան, որ կարողանանք մեր ֆերման սարքենք ու պրծնենք այդ գործից էլ, ու հետո նախորդ սերիայում, այսինքն 7-րդ մասում կգնանք ուղղակի այն հանք, որը որ մենք տեսանք ու չմտանք, որովհետև էս պահին հիմա մենք ֆերմա պիտի սարքենք, ոչ թե այդ գործով լինենք, մեկը մենք մեր տանը լիքը պետքական լավ իրեր կա, որը պետքական չի, հետո գցեմ միտեղ կգնա, էլի խոսքեն ջրի մոտ։ Այս խոզը ոնց եկավ է դեմս, լավ, սրանք կսպանենք, ժողովուրդ, միս կունենանք, շատ լավ է, շատ լավ է կոնկրետ։ Էս, բայց գիտեք, եկեք ինչ անենք, որ ստե թարս չլինի, էս բոլորը գցենք ստե ու էս է գցենք ստե, թուրը թող մնա լավ, թուրը չէ, եկեք վերցնենք թուրը, թուրը մեր մոտ մնա էլ, ես մեկ-մեկ ստե երևում ա, որ ստե զոմբիների ձայներ ա գալիս, ժողովուրդ ջան, ովքեր չեն լսել էս կողմից ձայներ, բանը, ես լսել եմ, ուղղակի էս կողմը չէի ուզում գայ, չէ, զոմբիներից ես չեմ վախենում, տեսա՞ք քանի հոգու ինձ սպանեցին հանքում։ Բայց մոլոտեց ինձ, ոնց զարմանս եմ վրա, բայց եկեք էս միսը նախ առաջնային վերցնենք, նոր գնանք վերև։ Հələ սպասեք, տանից շատ չեմ հեռված, ժողովուրդ։ Հա, այնա տունս, հենա, երևում է։ Գնանք էս վերևներից է քանդենք, մի 60, նայեք, մի 64 տակ ու պլյուս 32 հատ քանդեք, ինձ թվում է, բայց լրիվովին հերիք է այդքանը։ Ես էս ուզում եմ ամեն մի պահը ցույց տամ, ոնց եմ քանդում, ոնց եմ սարքում, ժողովուրդ։ Ախր տենց է, ավես, ժողովուրդ, ես չեմ ուզում, հասկացաք, ես չեմ ուզում, որ չասեք, էս ինչ-որ մոնտաժ է սարել, չի երևում նորմալ։ Արա, բայց մեր բանի կյանքը կոնկրետ պրծնում ա, ինձ թվում է չի երեկի։ Եթե կպրծնի, ես կգնամ բան կսարքեմ, կիրկա, ասեմ կիրկա, տապոր, ու կգանք էլի կշարունակենք մեր փետ, մեր ծառ քանդել, ասում եմ փետ քանդել, չնայած նույն բանն է էլի, ժողովուրդ ջան, ինչ կա դրա տարբերությունը, տարբերություն չենք տենում, չէ, ժողովուրդ։ Մեկ էս արա քանդվեց, ժողովուրդ, ստե կա 43 հատ, հա, 43 հատ, այ, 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 չենք մեռնում, հանկարծ չենք մեռնում, եթե մեռես 16 ու պետք է սաղ կորելու, այս կետին հեչ պետք չի, ինձ թվում է, մեզ նախ եկեք էս միսը ուտենք ու նոր անցնենք գործի, գնանք մեզ համար տապոր սարքենք, եմ շշկրում է տանդերի մաս պահով, լավ, ուրեմն գիտեք ինչ ենք անում, վերցնում ենք երկու հատ, երեք հատ, այսինքն, հետո ինչ ենք անում, երևի ժողովուրդ ջան, արժի ստեղից երկու հատ բան վերցնել, սենց, ու գիտեք, եկեք ինչ անենք, դասեմի համար բանը, երկու հատ տապոր սարքենք ու արդեն անցնենք գնանք գործի, ժողովուրդ, ասեմ գործի, ալի գործ է դա կոչվում, հետո էս ենք սաղ այս սենց անում, հետո էս սենց, այս սենց բոլորը սենց ենք անում, հինգ հատ ա տվել, սպասեք, ես նոր ջոգեցի, է, ժողովուրդ, տեսաք, խառնակություն արեց, լավ, օքեյ, մենք վերցնենք, լավ, օքեյ, էս ուրեմն գիտեք ինչ ենք անում, սենց ենք անում, հետո էս ենք սենց անում, հետո вообще այս սենց ենք անում, վերցնում ենք մեր տապորը, նորից ես շշկլվում եմ, էդի շատ վատ ա, էս եք գցենք սունդուկը, թող զապաս լինի, էլի, ժողովուրդ, սենց գցում ենք էս, արա, բայց դույլ, չնայած մենք դույլի բան չունենք, ես երկաթ ունեմ, այնպես որ, բայց հետո էդի կարանք հալեցնենք, նոր կանենք, ձեզ ամեն մի պահ պետքա ցույց տամ, թե ինչ եմ օրինակ անում։ Խոսքը ոնց եմ այս կողմ գալիս։ Բայց պետքա վերջում այս ծառերը տնկել։ Այսն եմ տնկել։ Սխալ մոմենտ էր։ Այս երկու գալիս ենք ստենք տնկում, հետո գալիս ենք, որից քանդել ենք, դες տնկում ենք, այդ լավ, խնձորատվեր, շատ լավ։ Այս ստեղ ենք սանում, այս ստեղ ու ստեղ մի հատ էլ երկու հատ է կա։ Բայ, մի քանդեցի, բայց ոչինչ։ Սենց կանենք ու այս վերջին էստեղ։ Ու մի հատ է գնանք այն երկար կտև այս թումը, այսօրվա վիդեոն, հա։ Տեսնեմ։ Եկա արել ենք էս։ Պետք է մոտավորապես ֆերմը սարքվի ու վերջենա, էս էլ ստե կտնկի կգաճի։ Ինչու՞ չէ, թող մեր էս անտառում լիքը ծառ լինի։ Ժողովուրդ։ Վերջապես էս ծառն է քանդենք, ժողովուրդ։ Էս ծառը կիսատ էի, հա, թողել, մոռացել էի հավաքեմ։ Ոչինչ, էս ծառը կհավաքենք, հետո կգնանք էս ու մնացել է, բայց եկեք գիտեք ինչ անենք, պուճ ուրացնենք, հետո հաջորդ սերիայում ես կմեծացնեմ էլի, հիմա գնանք արագ սարքենք էլի էս։ Հիմա կասեք եք սենց վռազում, որովհետև կնել բան չի։ Սպասեք, տունս քո չկորցրեցի, այն կողմն է, չէ, տունը ժողովուրդ։ Այն կողմն է, գնանք այն ուրեմն այն մի ծառն է քանդենք, չկորենք, էլի հեսա մի հատ է խնձոր տվեց, էդի շատ-շատ լավ, հա, ներվանս արդեն ասացի չի ուզում էս տես դուս գա, հեսա էս ծառն է կքանդենք, մեկ էլ այ էնի կքանդենք, այ էսի, հետո կգնանք մեր ֆերման վերջապես կսարքենք։ Հա, ժողովուրդ, ես լավ հիշեցի, լավա շուտ հիշեցի։ Հիմա կասես քի շաբաթ օրը վախենալու վիդեո չգցեցիր, որովհետև այդ, ոնց ասեմ, այդ չի լինում ընդհանրապես զանով վիդեոն, շատ, ոնց ասեմ, դեբիլ խաղ էր, որ ընդհանրապես ինձ մոտ ձեզ էլ դուր չէր գա, կասեր, էս ինչ դեբիլ խաղ է, ասենք, էս ինչ ես խաղում, դեբիլ խաղ էր, ուղղակի չուզեցի խաղամ, հետո ես Minecraft-ով վախենալու վիդեո կանեմ, տես մոդն էր կան, չէ, որ մտնում ես, հես ասում ես 10, ոյ, քիչ կոնենք, էլի, հա, գնանք, լավ, ուրեմն հետ ենք գնում, բայց էս որ կողմ, հա, այս կողմով է եկել, ժողովուրդ ջան, գալիս ենք այս կողմ, ուրեմն սենց իջնում ենք, հա, որ ժողովուրդ, ճիշտ եմ գնում ես, շուրտ կորա, չասեք էդ ինձի, չասեք էս կորա վերջը, ժողովուրդ, ես պետքա չկորեմ, ժողովուրդ, ոնց եկավ, ժողովուրդ, ոնց կար սենց բան լինի, կորա ես, չէ, ես չեմ կորելու, ձև չի ես կորեմ, ես պետքա գտնեմ իմ տունը, ժողովուրդ, չէ, սենց բան չի կարա լինի, սենց բան չի կարա լինի, ախր, ես ոնց, չէ, լավ, հələ հիշեցի ոնց է ճանապարհը, ժողովուրդ, եթե բաժանորդագրվեք, լայք է դնեք, ես կհիշեմ ճանապարհը ու ես կողմով ենք մենք եկել, հա, ինչքան հիշում եմ, ես կողմով ենք մենք եկել, ու հա, ժողովուրդ ջան, շատ լավ է, գտանք վերջապես, սենց ընկնում ենք, այսպես, թքած կմեռնենք, թե չենք մեռնենք, մենք մեր տունը վերջապես գտանք, ուրեմն գալիս ենք այս կողմ, բոլոր սերմերս վերցնում ենք ու արագ ֆերմը սարքում ենք, ուղղակի վերջացնում ենք վիդեոն հենց ֆերմի կողը, բայց չքանդենք էլի էս անդերը, որովհետև եթե քանդեցի վատ կլինի հետո, ուրեմն սենց վերցնում ենք այս կողմի սերմերը, բայց պետք է մենք լիքը սերմեր վերցնենք, հետո գնանք բան, ուրեմն սենց ենք բոլորը էս քանդում ենք, էս բոլորը էս լրիվովին, ու սենց ենք անում, բոլորը ժողովուրդ, սենց ենք անում, վայ կախեց, բայց հիմա մեզ ոչ մի բան չի կանգառի, ուրեմն գալիս ենք էս կողմ, ժողովուրդ, սպասեք, էլի սենց չի կարա սենց չանեք, էս չկան, էլի սպաս, ես ունեմ լիք, չէ, տակ, ուրեմն ֆերման սարքենք բոլորը սաղ, ուրեմն գանք էս բոլորը քանդենք, այսպես բոլորը այսպես լրիվովին լիքը ունենում ենք սերմեր, որ կարողանանք ցանենք ժողովուրդ։ Հələ հետո ընթացքում չի լավ, այս տարածքը լավ մակրտում ենք, պլյուս սերմերը կունենանք, իսկ իա կախում։ Ժողովուրդ, սենց վատ է որ կախում է, ժողովուրդ, այդ ախը շատ վատ է որ կախում է, ժողովուրդ, այսօրվա վիդեոն ամենաերկարն է ինձ թվում է։ Ուրեմն այսպես բոլորը այսպես սաղ այսպես քանդում ենք եւ ապշե։ Հետո գալու ենք սենք էս կողմ, հետո բոլորը քանդում ենք ստոց, այստեղ բոլորը ու վերջ։ Իսկ հիմա այդ ստե կարանք սարքենք, եկա ունենք, այսպես միշտ կքանդենք։ Ու ժողովուրդ ջան, կարանք արդեն էս ուղղակի բոլորը գցենք այստեղ, չէ, էսի հետ ենք վերցնում, հետո էս ենք վերցնում։ Ուրեմն արդեն սարքում ենք, ուրեմն մենք կսկսենք այ հենց էս կողմից։ 1, 2, Պուճուր կանենք, որ հերիք սաղ բաները, ծառերը։ Հեն, ուրեմն ճիշտ ենք անում, ժողովուրդ, հա։ Հետո գալիս ենք այս կողմ, չէ, բայց եկեք մի հատ բլոկ էլ այս կողմով ավելացնենք։ Հետո այս սենց, հետո այս սենց, այս սենց բոլորովին սաղ անում ենք։ Ժողովուրդ, բայց տեսաք ստե ինչ եղավ։ Ժողովուրդ, տեսաք ստե ինչ, ար լավ ա, որ ստե էս մի հատիկ հող ունի, շատ լավ ա, բայց գիշերն գնում այդի շատ վատ ա, ոչ թե վատ ա, պետք չի տենց լինի։ Էս եկեք մի հատ էս ուտենք, հետո նոր էսի ստե դնենք, հետո էսի այստե, հետո էսի այստե, հետո էսի, վայ, մի հատ ընկա, հետո էսի, հետո էսի ու վերջ, ժողովուրդ ջան, համարյա վերջ ասեցինք, փաստորեն պլյուսը դաժե մնաց ծառերից, փաստորեն այսքան էր, հա, պետք, ժողովուրդ։ Լավ, ուրեմն գանք էս կողմից էսի քանդենք, էսի քանդենք, յորս ինչ այս դժվար է քան, էս լապատ կա ունե, չէ՞ տա, գնանք, էս մի հատ արագ էս լապատկեն վերցնենք ու գնանք, սարքենք, բայց մի հատ եկեք նայեցեք, մի հատ, գիտեք ինչ անենք, մի հատ քնենք ու գնանք արդեն նոր գործերս շարունակենք, էս քան ես երկու օր էս ֆերմա եմ սարքում, էս ինչ դժվար գործ արա։ Ժողովուրդ, լավ, էս կողմից լապատկեն վերցնում ենք, էս արագ սարքում ենք, արագ այնքան շուտ սարքենք, պրսի գնա էս անդերը, սա արագ էս տես քանդում։ Հետո էս բոլորը էս քանդում ենք, լիքը, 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 էս քանդում ենք, որ հերիքի մեր բոլոր բաները, սա հələ սպասեք, էս բերենք, էս բոլորը ստեից անենք, հետո 1, 2, բայց ճիշտ եմ արել, որ էս կողմով է ես արել, ժողովուրդ, տեսաք ինչ եղավ, տեսաք նոր ինչ եղավ, ժողովուրդ, ինչ վատ բան եղավ։ Դրա համար ես կգամ էս կողմ ու գա կեսի կքանդեմ ու էս է կքան, չէ, լավ, էս պետք չէր քանդել, մի քիչ կմեծացնենք, որ լինի, որ նման լինի մեր ֆերման, իսկական ֆերմային։ Դե չէ, ինչ է, ժողովուրդ։ Էստեից վերցնում ենք էսի ու էստեից սենց ենք անում, հետո էս, էս, հետո 1, 2 ու վերջինն է, ժողովուրդ։ Վերջ։ Վերջացինք, բայց արժի գիտեք ինչ անել, շատ մեծ եմ արել եմ, որ հələ այնքան շուտ անենք, պրսին էլի սանդր ֆերման, հետո էս մի քիչ կանեմ, ամեն ինչ ճիշտ կանեմ, հետո ես արա էլ ավազը չհերիք է ծանդր ավազը, հող, այսինքն ավազը ասում եմ։ Սենց լիքը քանդում ենք, այն որ սաղ հերիք է, էլի ժողովուրդ։ Սենց բոլոր քանդում ենք, լիքը լիքը այն որ հերիքի սաղ։ Գնացինք ժողովուրդ, վազելով գալիս ենք ֆերմայի մոտ ու ուղղակի սենց բոլոր շարում ենք, հետո այսի, հետո գալիս ենք էս կողմ, հետո էս ենք գալիս, էս ինչ ժողովուրդ, վերջին, վերջ, ժողովուրդ։ Էս երեք հատն էստեղ սենց կշարենք, թող լինի։ Սա ժողովուրդ ջան, սենց եղավ, մեր ֆերման հələ գնահատեք, չնայած հələ բաներ պետք է անեմ, նրանք առաջ գանք էս կողմ, ուրեմն գանք էս կողմ, բոլոր բաները ստե գցենք ուղղակի, որ լինի, հետո գալիս ենք էս կողմ, վերցնում ենք էս, էս ստեղից վերցնում ենք, հետո էս ենք վերցնում, սա խառնվում է իրար, չեմ կարող ամեն ինչ նորմալ ճիշտ անեմ, այնքան, սպասեք, էս երեք հատն էլ այնքան է լինի, էս երեք հատը սպասենք մինչև լինի, մի հատ եկեք մեզ համար բան սարքենք, էլի, մատիկա, մատիկան սարքում, սա ժողովուրդ ջան, հետո ստես վերցնում ենք երկու հատ փայտ, այնքան է, ու ուղղակի գնանք անպայման սարքենք ժողովուրդ ջան, գանք էս սա խառնում է ժողովուրդ ախր, սենց ենք անում, հետո էս սենց ենք անում ու էս սենց ենք անում ժողովուրդ, մատիկան պատրաստ է, ու էս ինչ խառնվեց, սաղ իրար խառնվեց, ախր ժողովուրդ, սաղ էս սենց ենք անում, հետո գալիս ենք էս կողմ, երեք հատը վերցնում ենք ուղղակի, ինչ արագ-արագ ամեն ինչ լինում, այս սենց ենք անում, վայ, ստե պետք է լինի էսի, ու վերցնում ենք էսի ստուս ու գնում ենք ուղղակի ջրի հետևից ժողովուրդ ջան, գալիս ենք էս կողմ, ու ստես գալիս ենք էս կողմ, գնում ենք արագ ջրի մոտ, ու ուրեմն գալիս ենք էս կողմ, վերցնում ենք էս ջուրը, ստես վազելով բերում ենք ստե ենք, այսպես լցնում, ու ժողովուրդ ջան, էս սաղ ձեր համար է, էս սաղ վիդեոն, բան, մի խոսքով էլ ժողովուրդ գալիս ենք էս կողմ, այսպես վազելով ուղղակի գալիս ենք էս կողմ, ուտելիքն էլ հետո ուտեմ, հիմա գիտեմ սոված եմ, բայց հիմա ինձ էդի չի, էս ինչ ապուշ բան եղավ հենց հիմա, ժողովուրդ, էս ինչ չի լցվում, արդեն կատակեցի սա արդեն, արագ վազում ենք, այն որ գալիս ենք էս կողմ, էս ջուրը ստեից ենք վերցնում, վազում ենք, ժողովուրդ, էս ինչ հաստե կատարվում, Ուղղակի ստելը նայեք, էս չի լսվում, հա, վերջ հոր ջան, սենց ենք անում, բոլորը սենց լսում, սենց ենք անում, այս սենց բոլորը, հիմա մեր բանը կերիկի, մեր սերմերը մենակ հաց ա լինելու, գիտեմ, ցոր են այսինքն, հետո էս սենց, հետո էս սենց ենք անում, այս սենց բոլորս դե ցանում ենք ու հենց ցանել, հենց վերջացնում ենք, արդեն ես վերջացնում եմ իսկականից իմ այսօրվա վիդեոն։ Իրոք որ շատ երկար եղավ, այն որ սա հերիքեց, փաստորեն, հա, ու վերջ ժողովուրդ ջան։ Всё, դե ժողովուրդ ջան, ինչ արած։ Այսօրվա համար այսքան էր պատրաստել, դուք էլ անպայման գնահատում եք, ոնց եղավ, գիտեմ, մի քիչ մեծ եղավ, մի քիչ ոնց ասեմ, լստեն այ քառակուսի ֆերմա, հա, հենց։ Դե լավ ժողովուրդ ջան, դուք էլ անպայման կոմենտարում եք, գնահատում եք ու ովքեր գնահատում եք 10-ից 10, գնահատեք էլի մի խոսքով, 10-ից մինչև ինչքան եք գնահատում, էդ էլ անպայման կոմենտարում գրում եք։ Դե ինչ, այսօր համար այսքան է պատրաստել, ձեր կողմից չեք մոռանում դնեք 10 լայք ու հասնում ենք 20, հետևորդ որպեսզի շուտ ընկնի 7-րդ մասը։ Դե ինչ, պակա պակա, կհանդիպենք իմ հաջորդ վիդեոն, բոլորին հաջողություն։